Վեց խավար թարերու շղթայով գապված, սերունդ է սերունդ գաբրեր ժողովուրդմը, հոգնած ու լկված աշխարի մորցված անգյունի մեջ, որ գոչվեր արևմտյան Հայաստան. Վեց թարեր դարաբելով Օսմանյան անարկ լուծին տակ, հայ ժողովրդի սրդեն գաթեցավ թարախ ու արյուն. Բայց օր մը հանգարց, ահավոր թնդյունով, հրափուխի մը բես ժատկելով մասիսը, իր հուրն ու թուքը պսխեց նենք ու կազան թշնամի երեսին. Ազատության նոր գարիքի մը իղծով թնթաց հայոց աշխարը, այդ գայծը փրնգելով, հրդեհի մը բես դարածվեցավ հայոց աշխարեն ներս, լուսավորելով ամեն մեկ հայուն խոցված սիրտը. Այդ ժայթքում են դուրս եկան հայոց ցեղի առասպելադիպ և հրաշունչ ասպետները, և ժողովուրդը անոնց անվանեց անսնուրած, Չան Ֆեդայի, որոնք եղան մեր վիրավոր ցասումի արդահայտությունը. 1908-ին Սասունի շրջանը գտնվող Շենիկ գյուղի մարդիկներու խմբաբետներ Վարուժը. Վարուժ երբ փոքր էր դագավին, հայրը գախեցին և մոսիններով ձակցգեցին մորը սիրտը, երբ խեղճը լավակին գփորձեր հասնիլ գխաղան հրաժեշտի վերջին համբույրը դալու համար իր ամուսինին. Վարուժի մդերիմ ընկերներն էր Արամը. Արամի մայրը բռնապարելով սպաննեցին հիվանդ ու մահամերձ ամուսնուին անգողնին մեջ և գողոպտելով այրեցին անոնց օջախը. Ավոյի բացակայության փարփարոսները սպաննելով ծնողքն ու եղբայրը արևանքեցին իր 12 տարեկան քույրը և քանդեցին անոնց ամփից բույնը. Անթոյի հայրն ու մայրը չվերադարձան այգիեն և անոնց մորթված թիակներու դեսարանը անմորանալի սև հիշատակի պատկերով մը դպվեցավ իր դագավին մանուկ սրդին մեջ. Եվ անոնց նման մյուս մարդիկները, որոնք նմանօրինակ պատճառներով միացան Վարուժի խմբագին, երթվելով պայքարի արյունարբու թշնամիին դեմ, վեր պահելու հայուն բադիվը և ապահովելու հայ ժողովրդին ազատությունը. Ինչ արժեք ունի ազգը առանց իր ազատության. Սևուհ Անելյան դադաբարդված է որպես դշնամի թուրք ժողովրդին և թակավորած մեծ թակավոր Սուլտան Համիդին. Սևուհ Անելյան գրգված էր մեր գյուղը հայ թավաթիրներու և երիտասարդ թուրքերու կուսակցության կողմէ հեղափոխություն քարոզելու և միտքերը խանգարելու մեր հավատարիմ քաղաքացիներուն. Եվ մեծ ցավով կնշենք թե մեր մեջ գտնվեցան անհատներ, որոնք փոխանակ այս թավաթիրը հասնելու այս արդարության հիմար օրեն օգնեցին անոր և պահեցին զինքը, անոնքալ նմանավես դառնալով թավաթիրներ. Սևուհ Անելյան ըլլալով թավաճամը մեր երկրին և իր վսեմության արքայից արքա Սուլտան Աբդուլհամիդին պիտի գահվի սվիզետ մինչև մահ այսօր մարդ 26,1908-ին. Հեյթուն, սելիք մունիս չգախվել է առաջ. Դող Հավիդյան ապրի հայ ժողովուրդը. Գախեցեք! Շիշկո, պիտի խոսիս թե չէ այս մեծ փորը ձակձգելով երկեսին եմ։ Շատ լավ, շատ լավ, բարնելեցեք զենքերը։ Գեցես, Օսման, շատ ազնիվ մարդ մնես, գիտես, մենք քեզի միշտ հավնած ենք։ Երտնում, օրմը պիտի գախվիս։ Գրես, Շիշկո, այս պահուս ավելավ է դունք ու փորիտ մասին մտածես։ Թուք փոլար տարկետին բարգեցեք, անմիջապես, շուտ!
Yer tank! Sevucan, Azades, Gırnaş Çampa Çarına gel. Tuk sasun siner skançeli korzgınak gir green ice golmeri. Sasuni polor kyoları kıtnı vazim. Harkant neres gudan çeriz. La varuj haçı ot yun çer polorin. Şidov gides nivin. Sebu, skuşasir yerp suluk kamburçu hasniz. Manavan tay sor. Lav, ice hedetar. Segur destem. La uremen, inçinen gasmer martugin. İnç kısak dağak. Kaheng zinke. Ayo ayo kaheng. Voç voç. Şat şude. Hedo. Hayo Türkçü kaher. Türkü haygı kahe. Çeşişko. Ayo. Ayo. Baç menk vreş gluzenk mezi kahel uzo neren. Ciş çem şişko. Ayo. Masna vuru selik muğniş çümeradz. Kıntrayam. Kıntrayam. Mühen ay çap. Gides inç. Pohanak kez kahelu. Yer guvargiyan gudam gor pakhsis. Hedo kez guvorsank.
Hur gaca varız. Kes gırnar vazel. Şat zanrez. Hakus nerut mekması hane. Şarjir. Müsna şişko. Sazos çimor nas. Yerbu var ya. Şut. Baş çavuşatsak eşek ner? Bilim etsin inci. Poet. Siyer yev zinkir bette garkatring. Patima. Podrastyen edabın telu efendi. Şaduşe. Hakus mudur inci? Hakus mı? Kez amar. Pat turizme şat. Keres efendi. Hakus mı? Hakus mı? Bazan ser. Simi peros. Serseri. Hey sersem. Şudur. Azincele. Egur, Egur. İnce asiga. Eşek nefsesi. Aston Allah'ım. Yertan, yertan. Ես անցավ։ Շատ լավ, ազատեցինք։ Գարո, ինչ կպես, լավ կհոդի։ Չլավ։ Նորեն։ Ինչ ես կումարիտ եմ։ Կեցիր, երեկ ալ պիլավ, երեկ ջար չյոր պիլավ, բաղն ալ պիլավ, բաղը չէ մյուսոր թարձյալ պիլավ։ Ինչեսու դեր ես կուդեմ։ Գիտեմ թե գուտես, գիտեմ հատ կբադրեմ, հա։ Լավ, լավ։ Խնդրեմ գարջ գաբեցեք։ Ավելի կարևոր հարցեր կան խոսելի։ Վարուժ, ինչ կխորիս պետք է ունենք զենքերը։ Արամ, մի մտահոգվիր։ Գարձեմ պետք է եկեղեցին դուրս անենք։ Ինչու՞։ Ոն շալ ավելի աբահով է, քան թե այս քարայրին մեջ։ Ոչ, սխալ ես տուն։ Երբ աշ լուրզս Ասլան Փաշան Գիխենտանա Սատկի Չունչանորդին Էշը Եվ Փանագովը Մեր աշխյուղը տակ նվրանել բիլի դա Ոչ թե միայն մերը Այլ Սասունի փոլոր տրացի քյուղերը Եվ այս քյուղը Այս քյուղին ձագ ու ձուգը բիդի խուզարգեն Եվ եթե մեր զենքերը գտնեն Եգեղեցին եւ քյուղին վերջը լլա Է, իրավունք ունիս Բայց Որ կանադեմ որ մերեշ Օսմանը Այս քյուղին ոչ ընդհանրապես է, բախ չգա։ Հուսանք չեն փոխարիներ զինքը։ Այն ադեն է, որ պետք է մտահոգվենք։ Է, լավ։ Ուրեմն, մենք գնացը մեր ավանագաբետ ոստիգան Օսման Էֆենդին։ Եթե փորձեցին մեր վրա գրագելով Տավաջանը ազատել, մենք գրվեցանք հերոսապար։ Իրեք մեզ մեհին անգամ ավելի շատ էին դաս նանկամ Արե գրվեցանք հանուն Ալլահին եւ հանուն մեր մեծ թակավորին Սուլտան Աբդուլ Համիդին
Aşşeni kürü meç sasun kavari, ammen hay ındanit dukanki yentargazem mek karmir voski. Yergu voski. Halkakneriz kudam sezi, ter honar zaran, Türk meç joğurti hibadak, mer Allah'in manavan Sultan Abdülhamid'in. Ayo, yes Osman Efendi Beyoğlu, vostiganabet şenik kürü şırçagay sasuni. İnç peser? Betke hırgez, aslan başayın. Şöyle. Lav efendi. Hey rahat. Mega gırge baron garabedin. Yev. Sevor. Caşi bir yer tam irenç. Ahes kişer. Kuzek borusem ir ahçıgı hasmigı dunılla. Hı? Gitat gısires. Ayo. Muzes bahel. Ayo. Ayna den ait hoşor kitet. İm korzerus mihaner. Gehaskınas ait. Love, efendi. Aşım gırnak yertel dün. Bu zempoları tinzi hostanak te campaneri haval çıgam. Boç taştı, boçlerneri boç altı brot. Uğagi dün. Askıcak? Lerner umeş bayri afşik, ahi manu şirun hasmik. Lerner umeş bayri afşik, ahi manu şirun hasmik. Kaçkiz bıraktu bir tanık, o da bideriz ugeğecik. Kaçkiz bıraktu bir tanık, o da bideriz ugeğecik. Lerner umeş zavik şıga, yarkez naman şirun ala. Lerner umeş zavik şıga, yarkez naman şirun ala. Gönder etsi baş şıgıda, hasmik o bizim zavada. Gönder etsi baş şıgıda, hasmik o bizim zavada. Şirun hasmik, yaranuşik. Bayri zahim, yar kevecik. Dündereci başı kara, hasbik o gülüşün zavada. Dündereci başı kara, hasbik o gülüşün zavada. Şırtuk nered mele garzes, kız kuşana şampul neres. Şırtuk nered mele garzes, kız kuşana şampul neres. Yer moden amgı baş bares, meguin de manizgı haydes. Yer moden amgı baş bares, meguin de manizgı haydes. Burbo yer das kezine ma, ayak şıklere boş ne açıdan. Burbo yer das kezine ma, ayak şıklere boş ne açıdan. Şıpasa zes, aydınlar gides, bayzin çok uyduyum yalnız. Şıpasa zes, aydınlar gides, bayzin çok uyduyum yalnız. Şirun hasmik, yaran uşik, bayri zahir, yar kelecik. Şıpasa zes, aydınlar gides, bayzin çok uyduyum yalnız. Şıpasa zes, aydınlar gides, bayzin çok uyduyum yalnız. İskaçes maksutsi. Şadoşatsar. Şadoşatsar, Sirun hasmik. Kezi hamar orerov gıspasem. Gankis minçe verçinal gıspasem. Kides inçu. Tun kerec kuhinerun. O varuş. İnçes ele varuş. Çes havadar inzi. Voç, voro bedefse da hoses. Ha, şunu agalem. Yergu jame gıspasem vor. Hayz, az neva pail oyrorta hasni. Yem inçpes kıvarvi hedes. Տեսար, դարձյալ սուտ ես, երկու ժամ բարապ տեղը ցերկերը ծալլա չէիր նստած այստեղ. Ինչ կգարձես, որ բիդենեի? Ամբերման ինձ համար խենտ, երբ մի ևս հորինած ես. Չէ? Այդ ինչպես գիտսար? Սիրադանցս լավ գճան չնան։ Երկե որ լսենք, խնդրեմ, հաճիս։
Şadla. Ayo. Şadla, şadla. Hey, tu kaytır. Kılısak siz. İm hasbigiz tezme sirune. Tun, tun yep tun. Ser poloran al şat, şat, şat keratige. Heyecanlar ner sarer sorer. Kederli cer yergin kasper. Seza sumem imsi maseke. Teyim yara, ahim yara. Sezanit şadı sirune. Sezanit şat, şat, şat. Şadı şadı şat sirune. Ahim yara, imcan yara. Sezanit şadı sirune. Sezanit şat, şat, şat. Şadı şadı şat sirune. Ebades nere bazom surer. Dare barter uca vidner. Sezasume minci mazete. Teyim yara, imcan yara. Sezanit şat sirune. Sezanit şat sirune. Sezanit şat sirune. Sezanit şat şat şat. Şat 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 sirune. Ahim yara, imcan yara. Sezanit şat sirune. Sezanit şat şat şat. Şat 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 sirune. Şatla kontrole havada. Havada kontrol eder mi? Havada çek efendi. Ay sor perikler. Havada kontrol eder mi? Ask yavur nerim, megik megik betke morten. Tuk agdot nekhat, şanla gatnarek, tuu! Hıntırem havada. Türkeri nisk çen sirer sultanı. Amun kal bu zenzinki da balel. Այո, եթե աչողին արկը մեզի պիտի կաչարտվելու եւ մակրակորտվելու։ Միավադար Թուրքին գեղձավոր են։ Մեզից է կա այդ խնդիրները, հա՞։ Մեր կորձն է։ Գիները միան իրենց տունով եւ զավակներով պետք է սպաղվին։ Ինչպես կնամ այդ մասին մտածել կամ մտահոգվել, երբ չեմ ամուսնացած իսկ։ Ուրեմն, պատրաստվիր։ Այդ քո երազը շատ մոդ է։ Իմ երազը միշտ քո մոդը դալնի։ Եվ մեր ասկը դեսնել ազատ հայրենիքի մեջ, իսկ ես Թաքուհի։ Ես Թաքուհի։ Այո, Թաքուհիս։ Ես Թաքուհի։ Այո, Թաքուհի, ճիշտ Թաքուհի ես։ Ես Թավղոկ կդանի մասմիգին, Տարավեդաղա։ Գիտես ես ինտեսակ մարդ եմ, գիտես թե բադվավոր և անգեղծ մարդ եմ, բեջրիմ թարձյալ գրտնելու չէ, և խոսմս եմ, անգեղծ եմ, ճիշտ չէ, Տարավեդաղա։ Անգասկած օրեն իրավունք ունիս, բայց ինչպես ասի բարոն Վարդան, պետք է լավ մտածենք, շատ շուտ է, գինես եւ ես պետք է խորհրդակցինք, չեն կնար անմիջապես որոշել, ասելով, շատ լավ բարոն Վարդան, առ հասմիկը, ծող գինը դլա, չի կնար լալ։ Գհասկնամ, գհասկնամ Ղարաբեդաղա, բայց ես պամպասողներն շատ կվախնամ, չեմ ուզել քյուղին ձաղրան կտարնալ։ Մեր քյուղին գիները շատ կպամպասեն։ Օ, ներեցեք ազնիվ խանում, ոչ բոլոր գիները, գիտես որոնց մասին է խոսքս։ Աստվածը լավը գաս, պետ չունիմ կես խապելու, Ղարաբեդաղա, կսիրեմ հասմիկը։ Բարոն Վարդան, մենք քեզի միշտ կհարկենք, դու մեր լավ բարեկամն ես, բայց հավատա, երբ որ գսեմ քեզի, թե պետք է լավ մտածենք, այդ չի նշանակել ոչ, դու մեր նախընտրած թեկնածուն ես։ Գիտեմ, գիտեմ Ղարաբեդաղա, շնորհակալ եմ։ Սակայն գիտես, շատ վտանգավոր օրերում մեջ կապրենք, ամեն մարդ հեղափոխության մասին կխոսի, տաբալելու սուլտանը, և չեմ խորհրդ թե խելացություն է այս օրերս ամուսնությունը։ Նմանապես, պետք է ձասրու մասին մտածենք։ Գարնեմ հասմիկը եղածին պես, մեր։ Güzeyi selte aran tojidi. O. Baron Vartan. Hampero yegir, khntrem.
Շապատ մնալ սպասեմ, մեմ խոսիմ հասմիկին, տեսնեմ ամուսնության մասին ինչ կխորի, հա? Վստահ եղիր թե, երբ անունս լսե, շատ պիտի ուրախանա. Քյուղին բոլոր աղջիկները իմ ետևես ընկածեն, բայց ես չեմ ուզեր, ինչ ենեմ գարաբեդաղա, դսիրեմ հասմիկը. Շատ լավ Օսման, դարձյալ կտեսնվինք. Շատ լավ. Անքիստ, ճանապարհը մաղթեմ ձեզի, ինջաբեի, և անգերծ մաղթանքներս տուր, Ասլան Փաշային, վստահ եմ, թե շատ պիտի հավնի հավաքված տուրքերը, մանավանդ, ոսկիները. Դուրսան, մնասպարով Օսման. Երդակպարով. Երդանք. Чем сирер зинка? Սեինց, վերատարցուր մեր թրամը, ապա թե ոչ, պիտի գրադյենք. Հիմար ես տուր, կարավարության թրամը կողմանը, կեզ գախաղան պիտի դանի, գհացքնաս, Կարավարության, հա, մեր հացն է, մեր կրդինքն է. Գիտես թե ինչ խնդություն գնես, բնակն ու պիտի գրգեն ետևեր, հայոց սուները պիտի վարեն, բայց պիտի չանցին մինչև որ քեզի կտնեն ու գախեն. Լրե ես շուտ սակ, թրամը ցիկե էշերը դարու հերացիր, թե չէ կգրագենք, շարժիր. Ժամանակ չունիմ. Սեինց իտում խոզի զավակ, անունս վարուժ է, մինարգս է, որ այս կործը գրեմ, կյուղացիները այս խնդրին հետ կործյունին, հասկսար, կնաղսը այդ կազան Սուլթանին ձե հայերը հովիմներ ունին, իրեն բես կայլեր են բաշտպանդելու համար, հասկսար, գոսուլիր Սար, հայրդ կանի անգան բատվիրեց, որ գանուղ կաս, մդաղոքվեցանք։ Ներողություն, մամա, դպրոցնի։ Դպրոցնի։ Ով կա ներսը։ Դպրոց, թե վարուշ։ Ով կա, մամա։ Եշը, Օսմանը։ Ծրիագեր խոս, անբայման ուդելու։ Չիշտ ես,
Միակ պատճառը մեզի քալու փորը լցնել է։ Աղտոտ խոզը։ Ներս արասի, թո հարը տեսնե, որ եկած ես։ Արա։ Կարևոր խնդիրներ կան, որ հայերը պետք է գիտնան։ Ինչ կսեի Ռոսման Էֆենդի։ Օ՜, ասիտե։ Նուրջ խնդիրներ կան, որ հայերը պետք է գիտնան։ Գիտես, այդ վերջին դեպքը, որ տրամները բախտուցին, այդ մեծ սխալ մներ։ Վարուժը, այդ քողը, ոչրակորձը, այդ գեավոր շունին լագոդը, գիտես, չուզեցի այդպես ասել, բայց երբեմն բաներ գնեմ, որ կխենթանամ։ Գիտես, ես ինքս հայերը կսիրեմ։ Գիտենք այդ Օսման Էֆենդի, աստված երկար կյանք տա։ Այո, այո, բայց գիտես ինչ գնեն։ Ինչ, ինչ կա որ։ Իրենց կարծածին չապ պես չեմ։ Ով, ոչ։ Զենքեր բահած են այս քյուղին մեջ, և հեղափոխություն կպատրաստեն մյուս քյուղերուն հետ տապալելու սուլտանը։ Ոչ։ Հա։ Ոչ, Օսման Էֆենդի, ուրեմն ինչ պիտի ենես։ Թունես, որ պիտի ենես։ Ես։ Այո, թուն, պետք է ասես ինձի, վարուժը ուր վահվդած է։ Հավատա, երբ կսեմ, թե չեմ գիտեր իր դեղը։ Եկեղեցին տեսած են այդ քողը։ Ոչ, ոչ, սխալ է այդ, եկեղեցին։ Շատ լավ, հոն խուզարգել պիտի դամ, գիշեր ցերեկ։ Վստահոր են գիտեմ, եկեղեցին իրենց հետ կապ մու ունի։ Ոչ, հուսամ սխալ ես, Օսման Էֆենդի։ Երանի սխալ լամ, բայց եթե թոն ինձի չոգնես, եկեղեցին պիտ խուզարգեմ։ Եթե մի քանի օր ևս սպասես, պիտի չանամ քեզի օգնել, քյուղին սիրույն։ Եվ թուն, ճիշտ էի, երբ սիտե թուն լամարտես, եվ հավատարիմ հաբադակ, գենացը խմենք այս քյուղի բարելավությանը, եվ մեծ թագավոր Սուլտան Համիդին։ Եվ այս մեկը խմենք կնգանդ, եվ կուսիրունիկ աղջկանդ, շատ սիրունիկ աղջիկ է, այո, աստված բահ է։ Հանալի չէ մարդ իր թաղումը դիտե։ Մի մը դաղոքվիր, բիտի վերագենտանանաս։ Բայց ինչու ինձի, ինչու ինձի, այս կան կյուղացիներում մեջ են ինչու ինձի ընդրեցիր։ Դու շատ հարմար էիր, ընդանի կալ չունիս, և միշտ հիվանդոտ գերևաս։ Վարուժ, վրաս մի խնդար,
razıt lav panche. İnçü çesliler vor desnek te kezi lav tağum budan te voç. Varuj. Abuş kurt bağlar çıkırsa aslında var uş. Ha, çem garzerte mutin met çanta hazırla mezi. Efendi efendi, Artınsil efendi. Uri Osman efendi. Kimatsa be girin sıcar anne, inçu, inçeğa, inçeğa. Sadana, sadana, kerezmanı poradzin. İnç kısız. Aşağıyım. Borun kerezmanı. Yes desa, aysmik açkovus desa. Yegur, yegur, Osman efendiyin. Haydi, haydi. Köreşşe. İnç kuzes. Bayt, si, var aş himar türde gıset de efendi. Sa, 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 sa. Dana nere? Aşagin taka anacın. İnç? Sadana? Kentacar inç halkes. An bayman hamazes. Kıntrem Osman efendi. Kıntrem Osman efendi. Lıseci, lıseci. Yev sınduka desa imaç kovas. Serseri. Kremin Arşak, gides hiç bildin eşçe? Ayo, kidem, kidem, hazaran kamısir. Mi mi dahok vir? Lav, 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 şudur e, şudur e, şu çarjir.
Kale, kale! Kale, kale, kale! Baruj, bu zes var posu koçenk. Çe, çe, mit kız pam mı yegav? Ammer ankam var mit kız pam mı kav kıntas katutyun o lurçe. Ays ankam inçe. Ako, ako pinduna, hoşşat mode çe. Uremen. Gadak kres Baruj. Kezi. Takara pat. Allah. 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 Բոլոր այդ կասկածելիները ինձի պերեք, ուդարներ, գույներ, մնավանդ հայեր, այս գյուղը հեղափոխականներու հովաստարան դարձած է, դուք է շերուբ ես, անոնց հոդն իսկ չեք արներ, կացեք! Արամ, ինչպես ես? Արև, Հելենի։ Արամ։ Ինչ նորություն։ Լավ։ Ճիշտ այս ժամանակին է գար։ Ուրախ եմ, Նիկոլա։ Նորեն։ Ձեր նորոգելիք շատ գա, Նիկոլա։ Հելենի, տաբատ եմ ուզո։ Սիրով, բաբա։ Օ, քիչ մնաց մորնամ։ Ահա դրամը։ Համրե։ Է, ամոթ քեզի, ինչու համրեմ։ Շնորհակալ եմ վստահությանը, Նիկոլա։ Ինչպես որ հույները գսեն, եվ խարիստո։ Հեյ, վստա ես հույնի արյուն չի գա մեջը։ Վստա։ Վստա։ Անգասկած։ Ինչ գիտնամ, կորզըտ միշտ հույներու հետ է։ Նիկոլա, ինչու միշտ նույն հարցումը գարցնես։ Թուն հայ ես, և աղջիկս հույն է։ Նիկոլա, կիդեստ է գսիրենք իրան, Սուլտանը դաբալելում ես պիտի ամուսնանանք։ Բարապ երազ է այդ, այդ օրը չի պիտի դեսնենք։ Հեյ, ինձի համար ինչու գգրվիք։ Գիտես թե ինչ Հելենի, ես կսած եմ զինքավնիլ։ Ներես, երբ մոդեն անգը բաշպարես, մեղույի նման իսկը հայտես, երբ մոդեն անգը բաշպարես, մեղույի նման իսկը հայտես, ուրվոր երտաս կեզի նման, այախ շիտները ոչ նեղը չգան, ուրվոր երտաս կեզի նման, այախ շիտները ոչ նեղը չգան, շպասած ես այդ տլակիտես, բայց ինչով ուտույի միատրես, շպասած ես այդ տլակիտես, բայց ինչով ուտույի միատրես, սիրուն հասմիկ, Yaranuşi, bayri zahin, yarkelecik. Şüphesizes, aydınlan gides, kaysin çok kutu imi yandes. Şüphesizes, aydınlan gides, kaysin çok kutu imi yandes. Ha
Varur. Gerçim ay şerke nakhabes lesadem. İran? Ayo. Ay şerke krazem kez hamar. Yavan vorçe havadar. Zinke kıpızık dem turki mi bez? Varur. Var ya mılır çoren hosin kılla? Minç kalor. Gides ay amustu çan hartı. Bartana yev babas. Gerçis hamozbazem vor bartani ne damustan. Varuş, ինչու կխնդաս, քիչ մալուր չես։ Արտանը համուսին է դա, մեզ պեղերով դա։ Այո, ինչու համար վրաս կխնդաս։ Մեծ փորը, այդ, չի վկրդար հավատա։ Ուրախ եմ, որ կեզը բարջանաս, կնա խնդա, մնաս պարով։ Lavlas ezis vayreni ait ku hamar horot hasgusurte megunis evanuna varuje sete arten meng mer srdere miatsuzazenk yev miak michots mes pajnelu surt hamak mene haskatsar yas kenam inch gkhorits pidi gernasnel kani vor serot unim inch vor uzes knem inch vor uzem Ամեն բան։ Շատ լավ, ուրեմն մի խնդար երբ քեզի կխոսին Բարթանի մասին։ Դուք երբեք ծերնահանջը չեք ընդունի։ Կգրվիք ծեր իրավունքներուն համար, երազներուն համար, միասին, անվախորեն։ Է, հավահույները։ Հա, հույները։ Մենք մի այն մեծ խոսիլք իրենք։ Շատ շուտ կդակնան, շուտ կբաղին և շուտով կմորնանք։ Եվ կքանկադինք իր արու հանցավոր կհանենք, բայց դու քայերդ, մինչ վերջին մարդն իսկ կգրվի անվախորեն։ Նիկոլա, երբ ստիպված ես, մերցուր կամ մերիր։ Այդպես եղած ենք թշպախտապար։ Այդ քազանը չմերցնես, Նիկոլա, քեզ կպզկտե։ Մանավանդ այս օրերուն։ Միակ պատճառը, որ հայ և հույն կկործակցին իր արու հետ, այդ աղդոտ թուրք քազաններն են։ Հավատա ինձ, եթե թուրքերը չլային, դուք մեզի բարև անգամ չպիտի դայիք։ Հելենի, վստահ ես, որ հայրդ է։ Վստահ ես թուրքի արյուն չգա մեջը։ Դու մեի մնալ ինձի այդ բանը չսես, եւ թուրքի անուն չդաս, երբեք։ Բաբա, Արամը գադակ կներ։ Ռածս բարձապես գադակ էր, Նիկոլա։ Երբ այդ ճիղին թբար, այրունս կլխուս զարգավ։ Որե սրիգան։ Հեյ, հեյ, ինչ կուզե։ Սվեր գյավար կեզի։ Գործը վիր դուրեց։ Նիկոլա, պետք է փախչենք։ Շուները, ինչպես գիտեն, որ հոսես։ Պետք է աջաբարենք, շուտ։ Բայց ուր, ուր կնանք երթալ։ Դեպի քարայր, վարուժին պետք է հասնի։ Պետք է շուտով Իզմիր փախցնենք։ Դավակյուն դեղն է հոր։ Նիկոլա, շարժիր։ Գեդեզնեմ տետունալ տավաջան տարցերես։ Չեմ գիտեր ինչ կխոսիս, ինչ տավաջան։ Շատ լավ գիտես թե ինչ ես էլ գուզեմ։
Buyn, dereves tunal mitkunis, paregamid het gahvelu. İnzlav kides esmer, tun kides de yes iren set kort çunim. Esadze cişte, yes istibetsi zinke. Lüregya vurkezi. Çilla pranet panas, şansa dap genem. Yavur. Zenkit sayn arink. Çem gider, yes çilesetik panma. Hediske havas, he? Şadlav. Onyer tank desnenk. Gülses taneri çe? Ayo, gülsem. Miyak duna ays kohmere Nikolane. Yev aramı zenk taraf hondoro kelu. Yer tank. Tuk yer buket, pahek. Boç aram, arant kezi çek gerim. Şudere, Nikola dar zinka oske. Çeskes kov şart uşe, pahek esi. Hına, katek. Seine Tat wird zaff. Talat. Խնդրեմ, Baruj, kuzem hedet kal, խնդրեմ. Hasmik, gırnavıdan kavur ol lav. O kış çe. Խնդրեմ. Lav, lav. Der çemerat, hayt aveli lav. Ta şunu dur inzi. Hüniye bahçıga pırnetsink. Lav. Այս աղբը մակրել ես վերջը, գարկը հույնին է, և իր աղջկան։ Hosir, kani hat gavur fidai gijanç nas. Çem ki derinç kızes? Tun kezi hireç dak mit sakher inzi. Yes pane dur çunim. Vorkan jamana ke hayret hayrun gaç hadi. Hayrun et kor çunik, menk kuyneng. Tun seda hos. Mi khaper inz, hayer gam huyner,
Hemen kadar nüün an havat gavurneri çek. Kides, çeyi kider, Nikolana iskan sirun, ahçik muni. İnce anunet. Eleni. Eleni? Ayo, keş anunçe. Parti mi bez gehodis. Mi tıpnarin zik? Anuşik Türçnikes. İnç sirune. İm Allah isviga. Tun sariga, Türk. Varamın yap huynin. Gönna mezi al baday. Aytmasın çem uzar xosil. Heranan kays yekren. Pakhchin kays tjokken. Vara paner mi xosir. Ches haskan artser.
Այս տեղա բակած չգա։ Թարերով մեր ժողովուրդը չարչարված է ու պիտի շարունակի այդպես։ Այո, պիտի չարչարվինք, մինչև որ մաքրենք այդ քազան սուլտանը։ Ահա, ինչպես կնաս վստահիլ երդասար թուրքերու կուսակցության։ Պետք է փորձենք, որ գիտնանք։ Վարուշ, չեմ հավատարական չներուս։ Չես տեսնել, թե մեզիկը կործած են միայն դաբալելու սուլթանը, որպես հայ ինչ է մեր շահատք է։ Բայց ուրիշ ինչ կրնան գնել։ Սակայն ազատ երկիրը կրնան կերթալ։ Եթե բոլոր գրվողները հերանան, ժողովուրդը անպաշտպան պիտի մնա։ Եվ սուլթանին ուզածնալ ճիշտ այդ է։ Առանց գրվողներու դիմադրության ժողովուրդը պիտի չարթվի, հասկացար, եւ մեր արդար իրավունքները պիտի կրբանե։ Այո, արդյոք ինչ կխորիստ են որ կարավարությունը պիտի ինե։ Ճիշտ կուսածներդ, միայն թե շատ ավելի արագ։ Լսե օյրորդ, այո, շատ ավելի վատորեր դեսած ենք մենք։ Այդ հրոմիացիները, թաթարները, մոնգոլները, մեզն Ալեքսանդրը նույնիսկ փորձեց բնաճնչել, ապրեցանք, եւ պիտի շարունակենք ապրիլ։ Այդ դարբեր էր վարուշ, չես ուզեր ասկնալ, պատերազմ էր։ Բայց ամբողջ ժողովրդի մը փնաչնչումն է, ամբողջ ասկի մը չարտն է, մենք մեզի չխապենք։ Չնաղացնենք զիրար, սրիկաներուն համար արժանի չեն։ Ներողություն վարուշ։ Գիտես թե որքան կադեմ այդ թուրք քազանները։ Գիտեմ։ Հավատա հոգիս, ես ավ քեզի պես կսկամ։ Ճիշտ ես ասում։ Աչկենիդ լույս, բարոն Վարդան, ուրեմն մեր խոսքը գուդանք։ Չեմ գիտեր ինչ ասեմ, կկնահատեմ։ Շնորհակալ եմ երկու կետա։ Շատ շնորհակալ եմ։ Ուրախ ենք, պարոն Վարդան, եւ գուհուսանք, որ խնդրեմ դղասս է։ Շատ լավ, դղաս։ Գնամ քեզի ասել բաբա։ Լավ, պարոն դղաս, ասված փորձանքի բահե Եվ գուհուսանք, խաղաղությունը լա այս մեր դարաբող երկրին մեջ։ Շնորհակալ եմ։ Մեր աղջկան Աբակայով շատ մտահոգված էինք, բայց գիտենք, թե մեր Հասմիկը կհանցնենք քեզիպես ազնվական, բարեսիրտ և պատվավոր մարդումը։ Իրեն դժտնիկիմը նման սդանց հոգ պիտի տանին։ Հավադա բաբա, իմ տակուհիս պիտի էլլա։ Շնորհակալ եմ բաբա։ Ամեն այն երջանիկ անցը ըրիր ինձ, կեզ միշտ պիտի հարգեմ ու սիրեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ մամա։ Շնորհակալ եմ բաբա։ Շատ լավ, բարոն Վարդան, երդաս բարով, երդաս բարով։ Կարաբեդ։ Օ, Միլար, գնիկ Միլար։ Դարձունքներդ հարսանիքին բայ է, հա։ Օ, Կարաբեդ աղան, Ազդիվ խանումը։ Շատ լավ մատիները։ Այո, գիտեմ, գիտեմ։ Չեմ գնար հավատար, Հասմիկը իմ գինս պիտի լա։ Բատկս որ չապ է։ Խանութը ինձ օգնող մու կունենամ ալիևս։ Խնդրեմ, բարոն Վարդան, պետք է երթեմ։ Հա, այսօր Արազներդ իմ հաշվույս է։ Շնորհակալություն, պարոն Վարդան։ Երցակ պարով, երցակ պարով։ Պետք է ամտչնաս, Հասմիկ, երբ քո դարիքը դունեի հորս հետ չէի վիճապաներ։ Բաբա, չեմ վիճապանիր, կուզեմ անգերծ լալ հետդ։ Մի չանար ինձի համոզել, ես ազնող կունեի, մայրդ ազնող կուներ, մի գարձր, որ երգինք են ինգածենք այս աշխարի մեջ։ Բաբա, խնդրեմ, նույն բանը մի սկսիր նորեն։ Այ իմ հանցանքս է, որ քեզի ազատություն տվի, թուն, հա, թուն քեզ խելացի կգարձես, Հասմիկ, երբ գուզես մեր ավանդությունները
ոտնագոխել, հա? Պապա, ոչ։ Ես մեր ավանդությունները չեմ ոտնագոխել։ Ընդհակառակը, ամեն ձևով կհարկեմ եւ կչանամ բահել։ Նոր եմ մի քիչ գլուխս քարոզել, հա? Ես քո աշակերտը չեմ։ Երբ մայրդ ու ես ամուսնացանք, մեր գարձիկները չի հարցուցին։ Նույնիսկ իրար չէին ճանչնար մինչև մեր ամուսնության օրը։ Բայց սարկեցինք մեր ներդնողներուն որոշումը։ Ավանդություն, հարքանք։ Ասմիկ։ Ասմիկ, մեր միակ զավակն ես, մենք միշտ լավակույնդ կցանգանք։ Չենք ուզեր, որ թշպախտ և ծախորդ օրեր ունենաս։ Վարդանը շատ հարմար է քեզի։ Քեղաթեմ է, քորջի դունի դեր է, շատ տրամ ունի և փոլորեն հարկված է։ Քեզի շատ կսիրե, Ասմիկ, քեզի շատ կսիրե։ Ասմիկ, քու դարեկի աղջիկները զավակներ ունին արդեն, նայիր տուն, մեղք է քեզի։ Լսե ինձի, ես քու հայրդ եմ և ահա մայրդ, մենք պիտի որոշենք մեր փեսացուն, և վերջացավ։ Պապա, խնդրեմ, հասկացիր ինձի, ես հակառակ չեմ Վարդանին։ Գիտեմ, որ լավ մարդ մնե, բայց չեմ սիրեր զինքը, գցավին, որ խոստված է սիրեն, առանց ինձի հարցնելու։ Ստիպված եմ մերժելու։ Երբեք, Ասմիկ, չես գնարզիս մերժել, երբեք։ Բայց ես իմ սերս և կյանքս խոստացած եմ ուրիշ անձիմը։ Իմ սերս Վարուշն է։ Ինչպես կհամարցագիս, այդ անույնիս չեմ ուզել լսել այս տունեն ներս, մեի մնալ այդ ոճրակործը դեսնես։ Տարաբետ, ինչպես կնաս ոճրակործ կոչել անցմը, որի ժողովուրդին և հայրենիքին ազատության համար կգրվի։ Ինչ որ գսեմ քիդեմ, իր խնդության երեսն չէ, որ մարդիկ չարտվեցան, և նույնիսկ իր խեղճ մայրը, պիտի գախեն զինքը, ինքն ալ իր հորն ման պիտի մեռնի, քիդես ուր գաբրի, քարայրներուն մեջ։ Ամուսնացած է ան Ասմիկ, իր զենքերուն։ Ոչ, բաբա, ոչ զենքերուն, իդյալին, ամեն գրվող ամուսնացած է նույն նպատակին, չեն ուզեր, որ իրենց քույրերն ու մայրերը թուրք հարեմները լեցնեն, և եթե նույնիսկ չարթվինք, որն է լավ ձևը մեռնելու, հբարդ վերբահելով հայուն բադիվը, թե չէ վախով, թողով, աղդոտ թուրքին ոտքերը լզելով։ Կարաբեր, ինչ կնես? Սպացած աննազանդ քեզի, չեմ ուզեր մեր մնալ հեղափոխական խոսքեր լսել այս տունեն ներս, և չլա, որ մեր մնալ անոր հետ դեսնվիս, ասկցար։ Եթե նորեն հետ դեսնվիս, իր տեղը պիտի մատնեմ Օսմանին։ Հարգացած է, Ասմիկ, այդպես բան չներ։ Ինչպես ձիս կտար։ Հրամե։ Վստահ ես մար չտեսավ քեզ։ Այո, վստահ եմ։ Աբրիս, գնաս հետը։ Լավ, մնակ կարով։ Մարդություս ես տես այստեղը։ Հաչուս։ Սկուշացիր։ Charla. Ez
տաս պարով։ Սիրելի բարուժիս, արդյունքներով է, որ կքրեմ այս տողերը, որովհետև գիտեմ, թե այլևս պիտի չգարենամ տեսնել քեզի։ Երանի մոտը թլայի այս պահուս, և փազուկներուդ մեջ մնայի հավիտյան։ Բայց եթե փորձեմ մոտդ գալ, կյանքդ վտանգավորած պիտի ելամ, որովհետև ամեն բարյանս խողության դակ եմ։ Վստահ եմ գրահեցիր, թե խնդկատակներդ իրականություն դարձան։ Հայրս արդեն խոստացած է Վարդանին, որ հետ ամուսնանամ։ Շատ փորձեցի ծնողքս համոզել, բայց չհաջողեցա։ Այնպես որ լալաքին ու սրտի ցավով ստիպեցա հնազան թիլ հորս։ Կտեսնես, աշխարի մեջ կան մարդիկ, որոնք իրենց սովորություններն ու ավանդությունները գտասեն ամեն բանեբեր, նույնիսկ իրենց ազգեն ու հայրենիքեն։ Դժբախտաբար այս պարակային հայրս այլ այդ մոլերանքներեն է, եթե միայն գարենային ժամանակին էդ փոխվի։ Կգարձեն, թե ավանդությունը ազգասիրություն է, հայրենասիրություն է, և կբաշտեն զայն գրոնքի մնման, եթե նույնիսկ երբեմն անհաջող կամ վնասակար լա։ Երանի մեր ծնողները գարենան դուրս գալ իրենց չորս պատերեն և տեսնեն իրենց շուրջը, աշխարը, որում մեջ գաբրին։ Սակայն այս պատճառը պետք չէ ազատության պայքարը կասեցնելու, որովհետև ասկմը ինչ արժեք ունի առանց իր ազատության։ Հուսանք պիտի տեսնենք այն օրը, երբ մեր ժողովուրդը և բոլոր մարդիկները միանալով պիտի կազմեն հսկա բանակը, և այնադեն աշխարի վրա ոյև է ուժ պիտի չգարենա մեզի փնաչնչել, և այդպեսով պիտի գարենանք պաշտպանել մեր սիրելի հայրենիքը և ասկը։ Գիշես, երբ ուսացեիր, թե մեր սրդերը միացած են, և ոյև է մեկը չգրնար բաժնել իր արմե, ճիշտ էիր, և այդպես էլ պիտի մնա, որ կանադեն, որ գաբրի։ Սիրեցի հիարս դարան, բոգեցի սիրդս դարան, ես ինչ զում աշխարե սրդագի չգա, ես ինչ զուրում աշխարե սաբերուս դարման չգա, ես ինչ զուրում աշխարե Սրդագից ընգել չգա, ես ինչ զուլում աշխարե ծավերուս թարման չգա։ Չզուրում աշխարե ծավերուս դարման չգա։ Thank you.
İnç yegav kezi. Kani şapa dedi kuriz. Havaruj, nesemezi. An bayman yergiri gorsun tutsazen ki ev çüzeri selmezi. Gide santo. İrhin yeres laver. Ays mega morcir, hani çikar. Լավ, սպասենք, մինչև որ նոր երեսմ ունենա եւ նոր սիրտը։ Այո, նոր երես եւ նոր սիրտ։ Խնդրացավ ինչ։ Չես տեսներ վիճակը։ Լավ գտեսնեմ վիճակը։ Խենթ բերի խացնենք այլևս։ Ինչ կա որ կխնդաս վարուր։ Դու գիտեք դա ինչ է։ Երկու հատ բարապտը ծում, բայց կսիրեմ ձեզ։ Կսիրեմ էլ։ Ընկերներ, հարսնիկի հրավիրված ենք։ Ինչ հարսնիկ, ինչ հրավեր։ Նորեն խելքը դի ինչ պճեց։ Իմ հյուրս ենք, երթանքոն, ուդենք, խմենք, երկենք, բարենք։ Աղջուջ նորեն։ Ուշացություն, քարեգամներ, ես կուզեմ գնաց առաջարգել մեր վարդանին դղուս, բոլորը դա։ Նաև կուզեմ գնացը խմել մեր հարկերի գնկահայրին, գնացը գնկահայր։ Շնորհակալ եմ։ Ելիշ ուղուրդ խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ մերեցեք ինձի, եթե ձեր հարսնիկ այսպես կխանգարեմ, ինձ կսեն սիրո աշու և պաղտակուշակ, գյուղենք անցնեի, երբ լսեցի հարսնիկին մասին, և ես խորեցատը, İnzi hamar amot bidela yete yes aş jogovurtin yerk mçerkem. Kedo yete jogovurtla ses vor yes siro aşur ta paragan haye yev haytni paktakushaga kyugner yev harsnigin nerga çegav vay bili anizen. Uremen hosega ura hutyan yerkelu merais yerda sart siru noyortin. Եվ անշուշտ մեր այս քեղաթեն պեսային համար։ Սիրերեի մի աշկ
եւ նա սիրեց ինձ Ձիրդը սարավ, սրդին ծրավ, եղավ իմ հոգիս Հոսումներով գաբեց սիրդս, բահեց սրդին մեզ Համբուրներով սիրդս օթեց, երդվելով անվեց Անգարս մի օր դրջունի պես գորավ իմ հոգիս Սիրդս կոցավ, հետ դարավ, մինակ սկեցիս Կսպասելով դարավեցա, չեգան կրգիս մեզ Վեց կեքրնեմ իմ սիրուհին, պահեմ մոտս Սպասելով դարավեցա, չեգան կրգիս մեզ Վեց կեքրնեմ իմ սիրուհին, պահեմ մոտս Այսպիսի հարց մտեցնեմ սիրուն աչքերով և դակայդերով Եվ նախքան մեկնիլս, որդուք սեր ուրախությունը շարունակեք, քուշագություն մտիդենեմ մեր այս զույգերունաբակային մասին Խնդրեմ, գոցեցեք ձեր աչքերը և լրություն Խնդրեմ Ո, բարեսիրտ, անվաղ հոգիներ Եկեք, եկեք, որ ձեզի տեսնեմ, որպեսի այս զույգին փախտը ասեմ. Եկեք, խնդրեմ, մտեք, կտեսնեմ հիմա, ով այս արսին փախտը, հայրունաբակա ուրախորեր և բազմաթիվ զավակներ. Իսպես ան, ով, կտեսնեմ անցմը, Կեցած իր ետին, կամաց մզենք անելով, ուջակ դին տանելով կսեք Շաշիր! Ոսման, պան մար է! Լսեցեք ինձի, ես ձեզ համար միշտ գրված եմ, և ձեզ մեզ շատեր օգնությանս աժանացած են, նույնիսկ իմ հայրս իր կյանքը զոհեց, ձեզի համար պայքարելով, բարձադրություն չեմ ուզած, և չեմ ուզեր, եկած եմ սիրույս համար միայն, եթե հագարագիք, Օսմանը գսպաննեմ, հիմա այս սիրունի կարսը հետս պիտի դանիմ, և անշուշտ Շիշկո Օսման Էֆենդին իր բտույդին համար, ոչ նորեն, լրե Այո, նորեն, կալե Շիշկո, շուտ, շարժե որդ Օգնություն, օգնություն Եվ որ գավնես բաղ օգնություն Նուլ դոչը բաղ Ես հավնեցար այս անգամ Կես չէ Կես չէ գնգամը համար Մի մորնար գրիվի ադեն առակությունը կարևոր է պետք է շուտ շարժիս որովհետև թշնամին շիշերուն նման թիմացը չի գանգտիր իր մի առաջ պետք է գրագեստում Գիտեմ
kom getiriyor tüdeziz. Sevaz. İnci sevaz kadan çiz. Ha, si. İnç bilir nasıl el inci. Türk. İnç, Türk? La. Baruş? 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 Baruş, in çeğaz? İn çeğaz? Vaxtı Tun vaxtı çir, gides? Hira? Vaxtı var bir de spannesiz. Tun sorbetu çir var inzin kız başpanem, çes işer? Ha, payt kizi çısı var atim varas portsayı. O, vaj, epor Türk mü varas hartagi, tası gar ne? Mit kız kıbahe? Hey, şad lav, mit kız bahe. Hey, çes des ne? Arantin çenk. Ur? İnsin ki de gus. Es boç mega çöm des. Amote. Varmış. Amote. Varmış. Çok. Bir kaşa gert mi ne? İstun al şat çöpatat barom mı ne? Bir sesin zite voç. Hosir. Sikes. Çem kider efendi. Bey. Bey. Voç efendi. Ya vur kezi. Hozi zavak. Selesnen. Ahçigat. Yevayt seriga voç rakor zuru bahvedazen. Hosir. Se. Se. Tartsya bigirknem. Çem kider te uren, çem kider. Yev tunes khozi zavaga efendi, tunes khozu. Setun. Ças kanal khosetsnel. Nayr Osman. Yekazem ait avazaga gakhelu. Kıtnem zinke. Yeten uynisk bet kılı ammemmek hayun kılukı cızmel. Nerspere kaçort gavura. Türker'e. Badraslı vesek. Thank you.
Varujan. İnç bir diyenek Levoniga yev Hasmiga. Betke Hosmanan. Angareliye vorte vükül garınan pahçı. Lav. Levonik. Arasi. Betke kunenas. Varuş inç gines. İnç ise le inç ginem. Torin zinke baştbane. Kides de inç biderinden yetmezi hasnin. Lase dras. Հուսամ որ պետք է չես ունենար զենք գործածելու։ Հուսամ բոլորս ալ զենքի պետք չունենանք։ Բայց երբ ստիպված ես, զարկան վախորեն։ Լեոնիկ, ասում ինքով վեգեցիր և իրեն հողտար։ Սիրով։ Է, դրակ, լավ գիտենք թե մեզ մեշատ են, բայց պետք է մեր վրեժը լուծենք այլևս։ Gırvink. Varuş! Gidek de vere bahvedecek! Pahuş şıga! Başarmazsın. Zenkere ne desek, yevhans ne desek. Sen kanar zirenk pırnel. Şart çarbi genlerine rummeç. Yes gidem, şallav gidem. Osman, inç himar himar kosisinzi. Menk tastan kam aveli engirens mi? Եվ իրենց մուխը կմարենք։ Կմարենք։ Առաջ, առաջ։ Հաչողեցավ, հեղափոխությունը հաչողեցավ, հաչողեցան, երիտասարդ թուրքերը հաչողեցան, դապարեցին սուլտանը, դապարեցին սուլտանը! Լավ, պետք է քող վերադառնանք. Առանց Վարուժին
դեղ չեն կերտա։ Բայց գիտես որ իրանում չունենք պամանելու հարանցնոր հրահանգներու։ Նույնիսկ չեն գիտեր թե եթե մենք բաշտունազուրկ ենք թե ոչ։ Լսե հիմար, որ կանադեմ որ ինձի բաշտունական հրահանգ չէ գտ, իմ հոգս չէ, գգրգնեմ։ Առանց կյավորներուն դեղ չեն կերտար։ Լավ, ինչ որ գուզես տունրե, մի դիլանիմ, իմ զինվորդերը սուկարնեմ ու կյոքը վերատարնամ։ Իրանի ինջեն սատ կեցնեի այդ օրը։ Ուշադրություն, լուրը ստացանք թե եղափոխությունը հաջողած է, և մեր սուլտանը դաբալած է, Երդասար թուրքերում սակցության գոմ է, թե հյուղ պետք է վերադառնանք և նոր հրահանգներու սպասենք։ Երդանք։ Չշարժիք, մինչև որ մեր ասկին թավաջանները չմակրակորձենք այստեղ են։ Ես եմ ձեր հրամանատարը և պետք է հնազանդիք ինձի։ Ինջաբեի, դուն խենդ։ Իմ զինվորներ, եթե կուզեք մնալ եմ մերնիլ, գեցեք։ Ես պիտի երտամ։ Դավաջան! Դավաջաններ! Եվ այն, որ գպործե Օսմանին կայլը արնել, նույնը գնեմ անոր, հետևեցեք ինձի, երդանք սատկեցնենք այդ կյավուրները։ Հետվակ, սասունցնելու բես գրվինք, հիմա, թուն, հետևեցեք։ Hede segur. Thank you.
Ne dersin? Aşım seni kakabur, zungiye kur. Zungi! Tapar asmigi yevir numanerun kuşagutyunu iraganatsav azar inayr udasningi abrilin nakhabadras tvats tsagaspanutyamp na hay zhogurte chartvelov aksorvetsav ir harazat tunen yev hayots artar hayrenikə ayrvats u khantvats ingav vayri turkin khasanayin jiranerun mech